Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկին հանդիպում է ունեցել գործարար դաշտի ներկայացուցիչների հետ։ Հայաստանի տնտեսական ակտիվության ներդրումային միջավայրի վերականգնման հարցեր քննարկելու նպատակով։ Այսօր վարչապետը հանդիպել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Կարեն Հարությունյանի, Գազպրոմ Արմենիա փակբաժնետիրական ընկերության վարչության նախագահ գլխավոր տնօրեն Հրանտ Թադևոսյանի, Ռենշին շինարարական ներդրումային ընկերության գլխավոր տնօրեն Էդուարդ Մարությանի և Նուշիկյան ասոցիացիա ընկերության հիմնադիր նախագահ Գարեգին Նուշիկյանի հետ։ Շարունակական բնույթ է կրել, ինչ խոչընդոտներ կան, ինչո՞ւ կարող է կառավարությունը աջակցի ծրագրերի համատեղ ծրագրերի թառարմանը։ Այսքան ներկայացրել եք այն դժվարությունները, որոնք դուք ունեք այժմ։ Իրականում այո, եւ ոչ միայն իմ դժվարությունները, այլ հարաբերական ծրագրերի դժվարությունները ներդրումային ծրագրերի հետ կապված օգտ առաջացածի դեպքեր կան։ Այս առաջացածան շփոթությունը ճիշտ ասած պետք է կարող ստեղծի, որը զբաղվի միայն ներդրումային ծրագրերով, ներդրողը ոչ մի այլ հասարակության հետ պետական գործ չի ունենա, գործը նախաձեռնել հիմա այսքան հնարավորություն առկա է ձեր ասած հարթակը ունենալու ստեղծելու համար։ Ես չգիտեմ։ Դուք կրկին հանդիպման այդ հարցը բարձրաձայնել եք։ Այո, բարձրաձայնել։ Բայց ամեն դեպքում, պարոն Նուշիկյան, այս տարի բարձ ստացվեց, հա, բոլոր առումներով։ Դուք որևէ տեսլական ունեք, ամեն դեպքում այո, ասացիք, որ հիմա ոտքի վրա չեք կարող ամենը նշել, բայց գոնե մեկ երկու քայլ որ պետք է անել այս իրավիճակից դուրս գալու համար։ Նախ եւ առաջ պետք է կրկնել պետք է քայլերանել առաջին հերթին, որը նաև կկանգնեցնի արտագաղթը։ Արդեն կորոնավիրուսից բացի նաև պատերազմական իրավիճակն է, հա, նաև խնդիր ստեղծելու ներդրումների համար։ Գիտեք, կորոնավիրուսի հետևանքների հետ ոնց է թե համակերպվել էր տնտեսությունը, կամաց-կամաց ունեինք բավականին առաջընթաց, ավելի վնասակար էր իհարկե պատերազմը, տնտեսության համար, թե մարդկանց հոգեբանության վրա ազդեցության առումով, ամենաառաջին